Մենք 3 միլիոն ենք Հայաստանում, բայց 8-ից 10 միլիոն աշխարհում եւ համացանցում։ Եվ ամեն օր մեր վիրտուալ տիրույթում մենք արտանանում ենք մեր բարեկամների հետ Viber-ով կամ Skype-ով զրուցում եւ քննարկում հայկական աշխարհի գլխավոր նորություններն ու ասեկոսները, որոնց գլխավոր հերոսներն իհարկե հայտնի մարդիկ են, աստղերը։ Նրանց նկատմամբ հետաքրքրությունը երբեմն այնքան հիվանդագին է դառնում, որ մարդիկ ցանկանում են իմանալ մանրամասներ, որոնք նույն աստղերը չէին ցանկանա հարաբարակել։ Այդ պատճառով փորձում են երբեմն հաջողում կոտրել ու իմանալ նրանց թվային կենսագրությունը, մտնել վիրտուալ խոհանոց։ Իհարկե սա հայկական ֆենոմեն չէ, աշխարհն է այժմ այդպիսին։ Ու դուք հաստատ տեսել եք աստղերի ֆոտոներ, որ նախատեսված չէին լայն լսարանի համար։ Իսկ ինչպես են պաշտպանվում հայ աստղերը եւ ովքեր են կիբերգողության զոհերը, փորձել է պարզել Վիտալի Գրիգորյանը։ Հոլիվուդը ցնցած սկանդալային այս կադրերը հայտնվեցին 2014-ի սեպտեմբերին, աստղերի սոցկայքերի զանգվածային ջարդից հետո։ Jennifer Lawrence has been stolen. Hacked celebrities. I can't even believe this. Being a target of the hackers. Ցուցակում ավելի քան 60 հայտնի երգիչների եւ դերասանների անուններ, ամենաշատ տուժածը ամենամերքն էր՝ Օսկարագիր դերասանուհի Jennifer Lawrence-ը։ Նույնիսկ չեմ կարող նկարագրել, թե ինչ ապրումներ եմ ունենում։ Կարծես մսի կտոր լինեմ, որի շնորհիվ ուրիշները շահույթ կամ հաճույք են ստանում։ Անձնական նամակագրությունը եւ նույնիսկ շատ անձնական լուսանկարներ, այս ամենը կարող է հաշվատ րոպեների ընթացքում հանրային ստեփականություն դառնալ։ Հակերների ուշադրությունը գրավում են բոլորը առանց խտրականության։ Սիմպայգայում ես ունեմ մեղավորությունը, որովհետեւ փորձում է Instagram-ում փոփոխություն մտնել իմեջում։ Մի կապույտ սիմվոլի պատճառով երջուեջը հայտնվեց ադրբեջանցի հակերների թիրախում։ Instagram-ում Սիլվա Հակոբյանը փորձում էր ստուգված էջի կարգավիճակ ստանալ։ Անցավ էլ պոստին ուղարկված հասցեով, հետո մուտքագրեց Instagram-ի տվյալները եւ վերջ։ Ամեն ինչ ավարտվեց։ Երջուին կորցրեց Instagram-ի էջը եւ իր բաժանորդներին։ Կապվեցին Instagram-ի անձնակազմի հետ, ուղարկեցին բողոք, անմիջապես նախասեն փակեցին էջը։ Instagram-ը օպերատիվ արձագանքեց կիբերհանցագործությունը 6-3 ժամ։ 10 օր։ Հենց այդքան տևեց ցանցահենությունը, մինչև հիմա դեռ հստակ չէ ինչպես ստացվեց, բայց պարզ էր դրդապատճառը։ Էրիկ Կարապետյանի Instagram-ը ջարդեցին ապրիլյան պատերազմի տարելիցին։ Ահա որ ծանր, որ իմ էջից որ գրած է քո անուն ազգանունը տակը ինչ որ իրենց դրոշները։ Հիմա երկիչը փոխել է Instagram-ի կարգավորումները, ակտիվացրել է կրկնակի պաշտպանությունը, անգամ մուտքանունը եւ գաղտնաբառը գողանալու դեպքում հնարավոր չէ թաքուն մտնել երկչի էջ։ Ես վերջերս նույնպես ուղարկում էին անընդհատ տարբեր լինքեր, փորձում են կրկին կոտրել։ Հակերները միանգամից 3 ուղությամ ծավալեցին իրենց սև գործը։ Նահանգներում այժմ աշխատող երկիչ Նարեկ Մակարյանը սկզբում կորցրեց Instagram-ի հաշիվը, ռոպեներ անց Facebook-ի, հետո YouTube-ի էջերը։ Նախկին ընկերուն որոշել էր հաշիվները այդ կերպ մաքրել։ Սիրող աղջիկա Արարքա, ուն դեղացած աղջիկա Արարքա։ Ընկերությունների պաշտոնական գրասենյակներում խնդիրը լուծեցին, երկիչը վերականգնեց էջերի կառավարումը, սակայն պատմությունը կրկնվեց 6 անգամ։ Տիրախում նրա ընկերներն էին ու բաժանորդները, բոլորին ուղարկվում էին կասկածելի բովանդակությամբ նամակներ։ Ուսան դա արդեն անցավ գնաց, որովհետև որոշակի օրենքը հարցերը լուծվել է, լուծվում է օրենքի միջոցով։ Հաճելի անձրևային եղանակ է։ Գրեթե նորեջից փորձեց սկսել նաև հաղորդավարուհի Նազենի Հովանիսյանը։ Նրա էջը նույնպես փորձել էին կոտրել, կանցնի 1 շաբաթ ծավալի եւ Նազենին կհայտնի, էջը վերականգնված է։ Աստղերի վրա հարցակվում են 3 պատճառով՝ քաղաքական պատճառով, թշնամական երկրներից մրցակիցների պատվերով կամ շահույթ ստանալու նպատակով։ Հակերները մոլորեցնում են էլեկտրոնային նամակով։ Օրինակ, ձեր էջը հակերապակտելու է, եթե հենց հիմա չմտնեք, այստեղ չգրանցվեք, կեղծ ցղում է, որի իմաստն է, որ գողանա login password-ը։ Phishing-ի ապակա զոհերին մասնագետը խորհուրդ է տալիս չոգևորվել էլ փոստին եկած ցնցող առաջարկով։ Պետք է նախ կարդալ հղումները, հետո միայն սեղմել հղումը, չէ՞ որ ամենահուսալին հին կանոնն է՝ պաշտպանի ինքդ քեզ։ Իտալի Գրիգորյան, Ալբերտ Գալստյան, Գոր Ստեփանյան, Post Factum։